Տարվա լավագույն դասական ալբոմ անվանակարգը ներկայացնում են Սոնա Հովանիսյանը և Ստեպան Ռոստոմյանը։ Բարի երեկո, դիկնայք և պարոնայք։ Բարի երեկո։ Սիրով ներկայացնում ենք տարվա լավագույն դասական ալբոմ անվանակարգը։ Ուշադրություն էկրաններին, տեսնենք ովքեր են ներկայացված։ Տարվա լավագույն դասական ալբոմ Աննա Մայլյան, տարիների միջից Երազ արդ, 24 տաղանդ Սպեղանի կամերային և չախում Սուրբ պատարակի երկեսողությունը Կոմիտասի մշակմամբ Մարտին Ուլիխանյան, Հովանես Թումանյան, մանկական ստեղծագործություններ Կոմիտասի անվան պետական քարյակ, հայկական ազգային մանրանվագներ Նաիրի վոկալ կվարտետ, Տիրամայր Ներկացրեք, բացեք բասիկը։ Տարվա լավագույն դասական ալբում, Կոմիտասի անվան պետական քարյակ։ Մեծ հաղթանակ ենք։ Շատ շնորհակալ ենք, ուրախ ենք, որ Կոմիտաս քարյակը ստացավ այս մրցանակը։ Կարևոր է, որ այդ եղավ նաև սրուտների փոփոխության ժամանակ, դա նշանակում է, որ քարյակը, որը վերջին 40 տարի գլխավորում է Դուարդ Թադևոսյանը, ունի մեծ ապագա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն անչափ։ Եթե չկաս, եթե կողքիս չէ
տեսել, բայց ամեն ինչ շուտ փոխվում է, երբ որ ես տեսնում եմ քեզ, քո ներկայությունը ինձ բերում է կյանք, բերում է խին բուսեր, բայց ամեն ինչ շուտ փոխվում է, երբ որ ես տեսնում եմ քեզ, քո ներկայությունը ինձ բերում է կյանք, բերում է խին բուսեր. Սիրելիս, քեզանով ես ապրում եմ, սիրելիս, քեզանով հիանում եմ, թույլ տուր, որ ասեմ, խենթի պես սիրում եմ քեզ, ես սիրելիս, քեզանով ես ապրում եմ, սիրելիս, քեզանով հիանում եմ, թույլ տուր, որ ասեմ, խենթի պես սիրում եմ քեզ, ես թույլ տուր, որ ասեմ, Ti pensiru mem kes Տարվա լավագույն ռոք խումբ անվանակարգը ներկայացնում են Լիլուն և Կամո Թովմասյանը։ Բարի երեկո, հարգելի հյուրեր։ Այսօր այստեղ ենք, որպեսզի ներկայացնենք տարվա լավագույն ռոք խումբ նոմինացիան։ Ռոք խումբը, Լիլու, դու ունես ֆավորիտներ այս անվանակարգում։ Ունեմ, բայց թող գաղտնիք մնա։ Նայենք էկրանին, որպեսզի տեսնենք տեխնացուներին։ Տարվա լավագույն ռոք խումբ։ Էվա։ Dorians The Beautified Project Vox Եվ այսպիսով տարվա լավագույն ռոք խումբ Դորիանս Շնորհակալություն բոլորին, առաջին հերթին ուզում եմ ողջունեմ
խմբի մյուս անդամներին, որոնք այժմ Բրյուսելում են գտնվում։ Ուզում եմ շնորհակալություն հայտնեմ բոլոր այն մարդկանց, ովքեր մեզ հետ են եղել այս 36 տարվա ընթացքում, աջակցել են մեզ, մասնավորապես Վարդան Զադոյանին, խնդրում եմ ծափարություններ։ Երևան ամսագրին եմ ուզում շնորհակալություն հայտնել մեզ աջակցելու, հովանավորելու համար։ Այսօր Երևան ամսագրի շնորհիվ մեր ալբոմը արդեն ավարտին է մոտենում, և շնորհակալություն ձեզ, որ հավատում եք մեզ, շնորհակալություն կազմակերպիչներին, հուսով եմ այս տարի արդեն մոտ ապագայում ալբոմը կլինի։ Շնորհակալություն։